Սերգեյ Նազարեթյանը շտապում է աշխատանքի, ամեն օրվա պես գործերը շատ են, ժամանակը քիչ։ Հայերեն, անգլերեն, ռուսերեն լեզուներով հրատարակված 400-ից ավելի գիտական աշխատանքների 10 գրքի և 2 գյուտի հեղինակ է։ Ծննդյան օրվա արդիվ կարևոր պարգև է համարում այս ոսկե մեդալը, որը նրան շնորել է աշխարհի ինժեներային միջազգային ակադեմիան։ Հայաստանի ինժեներային ակադեմիայի նախական բերեց իրեն տեղակալի հետ հանդիսավոր կերպով հանձնեցին այս բարձրագույն պարգևը։ Այսպիսի բան չունեի, մնացած մեդալներից ունեի։ Նազարեթյանի տպագրած աշխատանքների կեսը վերաբերում են Սպիտակի երկրաշարժին, դրա հետևանքներին ու պատճառներին։ Արդեն 20 տարի գիտնականը տվյալների վերլուծությամբ է զբաղվում։ Միացյալ Նահանգներում տպագրված հոդվածից հետո զարմացել է, որ այն ավելի շատ հետաքրքրել է բժիշկներին, քան փրկարարներին։ Բժիշկները որպես պրոֆեսիոնալ պատրաստ են, բայց չգիտեն իրավիճակի երկրաշարժից հետո ինչ տիպի վնասվածներ են ստանում մարդիկ, ինչ հիվանդություններով են վարակվում, սկսած համաճարակներից, որովհետև 2010 թվականի երկրաշարժի ժամանակ խոլերայի համաճարակ տարածվեց և ամբողջ աշխարհով հազիվ 2 տարվա ընթացքում կարողացան լիկվիդացնել։ Սա արդեն գիտնականի համար հիմք հանդիսացավ, որ ավելի շատ զբաղվի երկրաշարժից հետո աղետի գոտում ի հայտ եկող հիվանդությունների դասակարգմամբ։ Պարզել է, որ բժիշկների աշխատանքն արդյունավետ է աղետից հետո առաջին 5 օրերին։ Նազարեթյանն այնուհետ հրատարակեց հոդված այն մասին, որ աղետից հետո բնակիչներն առողջական խնդիրներ են ունենում, ապրելով տնակներում, վրաններում, ենթարկվելով աղտոտված միջավայրի ազդեցությանը։ Ես ոնց որ թե մոռացված ուղղություններ, հիմա դրա վրա բավականին լուրջ սկսել են ուշադրություն դարձնել, ուրախ եմ, որ պիոներներից մեկ այդ խնդրի մենք ենք։ Սերգեյ Նազարեթյանը զեկուցումներով հանդես է եկել աշխարհի 31 երկրներում։ Նրա զեկույցները հետագայում գիտական հոդվածներ են դարձել։ Կարևորում է 2001 թվականին Հնդկաստան կատարած այցը։ Այդ երկրում երկրաշարժ էր տեղի ունեցել, որի հետևանքով 100,000 մարդ զոհվեց։ Նազարեթյանի գլխավորած մասնագիտական խումբը 2 շաբաթ աշխատեց աղետի գոտում, 121 բարձրահարկեր ուսումնասիրեցին 6 միլիոն բնակչություն ունեցող Ահմադաբադ քաղաքում։ Ասում է, իրենց կարծիքը Հնդկաստանի կառավարությունը շատ էր կարևորում, և դրա շնորհիվ հնարավոր եղավ վթարային որոշ բնակելիներ փրկել ապամոնտաժումից և ամրացնել։ Հնդկաստանի կառավարությունը որպես շնորհակալություն նշան Հայաստանին մոտ 1000 տոննա ծորեն նվիրեց ընծանր տարիներին, այդ կարևոր բան էր, և ամենակարևորներից մեկը, որ այդ միջազգային համագործակցությունը Հայաստան-Հնդկաստան ճանաչվեց որպես լավագույններից մեկը աշխարհում։ Սպիտակի երկրաշարժի մասին համակողմանի վերլուծությունները տեղ են գտել տարբեր լեզուներով հրատարակված գիրք ալբոմում։ Այն բարձր են գնահատել աշխարհի նշանավոր գիտնականները։ Այդ կարծիքները շատ կարևոր էին, քանի որ գիրքը միջազգային մրցանակի էր ներկայացվում։ Բոլոր փուլերը հաջողությամբ հաղթահարելուց հետո մրցանակը, երկրաբանության ասոցիացիայի ոսկե մեդալը շնորվեց կանադացի գիտնականին, թեև ըստ Նազարեթյանի իր գիտական արգասիքը շատ ավելի մեծ էր, քան մրցակցինը։ Սովետական դպրոցի սաներին ուրիշ ձևի են նայում, և այդ հանձնաժողովի նախական ադրբեջանցի էր։ Նազարեթյանը դրանից չի նեղվում, շարունակում է նույն ավյունով ու եռանդով աշխատել, իր գիտական վաստակի ու բարձր հեղինակության արդյունքն է, որ ամեն շաբաթ հրավեր է ստանում միջազգային ամսագրերից, հոդվածների տպագրման և գիտաժողովների մասնակցության համար։ Հիմա շատ է կարևորում հատկապես Երևանում բազմաբնակարան շենքերի ուսումնասիրությունը, դրանք սեյսմիկ անվտանգության տեսանկյունից շատ խոցելի են։ Կարինե Կազարովա, Վահագն Վարակյան, Գալա հեռուստաընկերություն։